Դեպի խորվիրապ տանող ճանապարհի հատուկ են ծառերի ստվերում մարդիկ խմբերով սպասում են, դեմ չեն ժամերով կիզիչ արևի տակ էլ կանգնել, միայն թե պապին տեսնեն։ Տեսնենք եւ զգանք նրա շունչը։ Ավել ոչինչ հարկավոր չի։ 12-ից այստեղ են։ Կանել ենք սպասենք մինչև պապը ռոմը գա։ Ռոմի պապի ուխտագնացությունն առաջին քրիստոնյա երկիր եզրափակվում է խորվիրապով։ Ոչինչ պատահական չէ, դիմացն Արարատ լեռն է, հայ-թուրքական փակ սահմանը, եւ ամենակարևորը, այստեղ էր 14 տարի բանտարկված եղել Սուրբ Գրիգոր Լուսավորիչը։ Վանական համալիրն ավելի ուշ հիմնադրվեց, երկու հովապետները խորհրդանշական փոսի մոտ են։ Անթեղը Հռոմի պապի նվերն է խորվիրապին, որը վառում են վանքի գլխավոր Սուրբ Աստվածածին եկեղեցում։ Հետո երկու քահանայապետներ նախոթում են խաղաղության համար։ Cristo Dio nostro, guida della vita e la torre di pace. Օրհնյալ Ձեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Եվ վերջին շտրիխը, որի մասին խոսվում էր մինչև պապի գալը, երկու հովապետները հայացքները դեպի բիբլիական Արարատն են ուղղում, երկու եկեղեցիների պետերը փակ սահմանի ուղղությամբ բաց են թողնում խաղաղության սիմվոլները։ Նելի Հարությունյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։